հաղորդման հովանավոր Alta VIP ընկերություն։ Դուք կարիք ունեք իմանալու ձեր անշարժ գույքի արժեքը, այն ձեզ անհրաժեշտ է գրավադրելու, օտարելու կամ ներդրումներ կատարելու համար, ուրեմն ձեզ անհրաժեշտ է մասնագիտացված շուկայական գնահատող։ Alta VIP ընկերություն, շուկայական գնահատող, մեզ վստահում է։ Ինչ է անհրաժեշտ քաղաքացիական հասարակության կայացման համար։ Շատ դժվար հարց եք տալիս, որտեղ այդ են հարցնա, որ պետք է պատմությունը կաթիլ-կաթիլ աճացնի, զարգացնի քաղաքացիներին, ընդհանրապես քաղաքացի լինելը մարդկության բարձրագույն խմբավորումն է, քաղաքացի լինելը։ Այ ես առաջին անգամ քաղաք և քաղաքացի այդ զգացմունքը, որ մարդ ապրում է քաղաքում, այդ Ֆլորենցիայում ես զգացի, թե ինչ ձևով է աշխատում, այսինքն քաղաք պատրաստված ճարտարապետություն, որպեսզի այդ շրջանում քաղաքացիներ ապրեն, այսինքն այնտեղ գյուղացիներ, ոչ թե գյուղացիներ տեղ չունեն, այլ մի հասարակություն, որտեղ կա քաղաքավարություն, հոգևոր և մարմնական, այսինքն իրանց մարմինը պետք է ապրեր մի միջավայրում, որտեղ որ այդ զգեստները, այդ մտածելակերպը ճիշտ լիներ։ Ճանապարհը տևեց մոտ 500 տարի, որ այդ նախ սարքվեց, կառուցվեց քաղաք, որտեղ կապրեն քաղաքացիները, հետո այդ քաղաքացիները սերունդ առ սերունդ հասան այն վիճակին, որ իրանք քաղաքացին են, բայց հետո մի հատ հակառակ բան կատարվեց, երբ որ իրանք հասան քաղաքացի լինելու, քաղաքում ապրելու իրավունք ստանալուց հետո, մենք էլ հանկարծ սկսեցին իրանք հետ գնալ դեպի գյուղերը։ Երևանի այդ տարիքը դա պատմական տարիքն է, դա երևանցու տարիքը չի։ Ես շատ ուրախ կլինեի, որ դա մեծագույն արժեք կլիներ մարդկության համար, եթե Երևանի քաղաքացին լիներ 2700 տարեկան, բայց ցավոքը տենց չի, Երևան քաղաքը շատ է փոխվել, քաղաքացիները հաստատ են, Էրեբունու քաղաքացիները չեն, որ այսօր ապրում են, ցավոք, այդ ընդհատումները շատ խանգարեց Երևանին, նույնիսկ ես վերջի 91 թվականի քաղաքական խանգարումը շատ բանար, դեգրադացրեց Երևանի քաղաքացիների էությանը, փոխվեց, քաղաքացիները գնացին, հետեղ եկան գյուղերից, որ նորից քաղաքացի դառնան։ Միգուցե դա օրինաչափ է։ Որն է մտավորականի դերը հասարակական կյանքում։ Այդ ամենացավալի կետն է իմ կարծիքով մտավորական, գիտեք ինչ, օրինակ իմ վարպետը Սարհատ Հարությունյանը ասում էր, որպեսի ազգը մի հատ արվեստագետ ծնի, նրան հարկավոր է 1000 տարի, այսինքն 1000 տարում կուտակվելով գենետիկան, նոր 1000 տարի հետո կարող է այդ ազգը մի արվեստագետ ծնի։ Իսկ արվեստագետը ով է? Արվեստագետը դա չէ ուզի ասել, որ մտավորական արվեստագետը, որտեղ մտավորականը շատ ավելի բարձր հոգեվիճակա մարդկության, ամենաբարձր հոգեվիճակն է, երբ որ մարդ մտավորական է, ոնց որ ասենք Ներսես Աշտարակեցին էր մտավորական, ասենք Նարեկացին մտավորական էր, նա հոգևոր մտավորական, այսինքն այսօր ես չեմ տեսնում, որ Հայաստանում մտավորականություն կա, երևի դա էլ է կազմավորվելու ընթացքի մեջ, որովհետև մտավորականներ կային, օրինակ 19-րդ դարում չքնաղ մտավորականություն կար, իրոք մտավորականություն էր, որը որ պետությունը ստեղծեց, մտավորականները դարձան քաղաքական գործիչներ և երկիր ստեղծեցին մեծ արժեքների վրա։ Հիմա այդ 19-րդ դարում իհարկե վերացվեց թուրքերի կողմից մեր մտավորականությունը առաջին հերթին, հետո բոլշևիկները վերացրեցին, հիմա նոր փոփոխություն եղավ, էլի մտավորականությանը հարված հասավ, ամեն դեպքում քաղաքական և տնտեսական փոփոխությունների ժամանակ, այդ 90-ականներին էլի առաջի հարվածը կերավ մտավորականությունը, որոնցից ճարպիկները ինչ-որ հաջողության հասան, որոնց մյուսները թողեցին գնացին երկրից, հիմա պետք է նորից
նորից կազմավորվի, ձևավորվի մտավորականությունը, որի համար շատ ավելի երկար ժամանակ անհրաժեշտ, քան քաղաքացիական պարտք զգալ։ Ինչն է խանգարում պետություն-քաղաքացի հարաբերությունների փոխմբռնմանը։ Վերադառնում ենք մեր առաջի հարցին, այդ մտավորականության պակասն է, որ պետք է լիներ մտավորականի դերը հենց դրանումն է, որ ժողովրդին մոտեցնի քաղաքականությանը, այսինքն ժողովրդի ձայնը հասնի այնտեղը, որտեղից որ օրենքներն է դուրս գալիս, հասկանում եք, այդ միջնապատը չկա, որ օգնի գործնական տեսք ստանա, ասենք ժողովրդի պահանջները, հասկանում եք, դրա համար այդ մեջտեղի բանը, որ չկա, փոխանցումը, այդ մտավորականությունը, որ չկա, հետևաբար քաղաքացիները դժվարանում են խոսել, իսկ կառավարությունը անտեսում է, իսկ եթե լիներ մեջտեղում լիներ մտավորականություն, գիտեք ոնց որ ասենք, չեմ ուզում տենց, շատ կոպիտ համատություն կարող լինի, բայց Աստված լսում է շատերի ձայնը, հոտի ձայնը, լսում է ասենք հովի միջոցով, դա հովիվն էլ դա վարդապետն է, վարդապետը օգնում է այդ հոտի ձայնը, որ հասնի Աստված, հասկանում եք, Աստված Քրիստոսը լսի իրա, այսինքն եկեղեցում այդ է բա, այդ մտավորականությունը հենց նույն դերը պետք է խաղար, ինչ որ ասենք վարդապետը, որ այսօր չկա այդ վարդապետը, ցավոք մեր մոտ պետք է այնքան համահունչ չլիներ այդ ամեն ինչը, որ պետությունը ժողովուրդը մի բան պետք է լիներ, ուղղակի հայկական պետությունը պետք է տարբերվեր աշխարհի բոլոր պետություններից, հասկանում եք, եթե համատենք աբսուրդ է ստացվում Հայաստանը, համատենք Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ այլն, պետք է ստեղծել հատուկ հայկական պետություն, որտեղ այդ ամեն ինչը աշխատում է հենց հայկական ձևով, ոչ թե նմանված ինչ-որ բանի, որտեվ աբսուրդ է 3 միլիոնանոց պետությունը համեմատել, ասենք 50-60 միլիոնանոց պետության հետ։ Իսկ սկզբանե հիացել է հենց այդ մտքից, որ Հայաստանը հեսա-հեսա կզարթնի, Հայաստանը հեսա-հեսա, որտեվ այնքան մեծ ուժ կար Հայաստան ու Եվրոպային ու ամբողջ աշխարհին ցույց կտար, թե ինչ նշանակում մարդկային հարաբերություններ, ինչ նշանակում մարդկային քաղաքական աշխարհ, տնտեսական աշխարհ, այսինքն այդ ամեն ինչը հիմնված լիներ մարդկային հարաբերությունների վրա, ոչ թե կառավարություն, ոչ թե էսիմինչ, այս ամեն ինչը ոնց որ 90-ականներին սկսվեց, մենք բոլորս սիրում ենք, իրար հարգում ենք եւ ուզում ենք օգնենք, բոլորս պատրաստ ենք գնալ Ղարաբաղում զոհվել, հասկանում եք, այդ պետք է տաներ դեպի այն ուղղությամբ, որ կկառուցվեր մի հատ հասարակություն, որտեղ մենակ երջանկություն կլիներ, մենք 3 միլիոնից ազգ ենք, որոնք որ պետք է հիմնվի մարդու վրա, 3 միլիոնի վրա, այսինքն մշակույթի վրա, այսինքն հոգու վրա, բարեկամության եւ հավատքի վրա պետք է լիներ, ցավոք չկատարվեց կամ կատարվում է շատ դանդաղ։ Հաղորդման հովանավոր Alta VIP ընկերություն։